Աղոտքը ամրության պարիսպ է, հաստատության սյուն, հավատքի հիմք, հուսող խարիսխ, առաստված ելնելու սանդուղք։ Աղոտքը պարծանքների պսակ է, փրկության պատճառ, բարիքների առիթ, համբերության մարզիչ, աստված պաշտության ծանոթություն, Սուրբ Հոգուն հրավիրող։ Ինչպես վկայում է աղոտքով այս ամենը գտած ու պայծառացած Կորնելիոսը. Աղոտքը սանդարամետական դևերի հալածիչ է, Բելիարին ջարջախող, բանսարկվին կործանող, նրա բոլոր հարցակումները խափանող և կորստյան ամոթ։ Եվ քանի որ Սատանան գիտի, որ մարդը աղոթելի շնոր է ստանում Աստծուց, ուստիճանում է աղոթքի ժամին ցնորել մարդկանց մտքերը, որպեսզի զրկի շնորներից, որոնք մարդ ստանում է մաքուր մտքով աղոթելիս։ Ուստի և մենք, իմանալով այս, նրան հակառակ հանապազ ճանանք անզբաղ մնալ աղոթքում, և այն ժամին մեր սրտերը մաքրենք չարի բոլոր օտարամութ խորհուրդներից և միշտ աղոթենք առանց բարկության և երկմտության, և մանավանդ սրտանց աղոթենք թշնամիների համար, որպեսզի մեր աղաչանքներն էլ ընդունելի լինի Աստծո մոտ, և հատկապես աղոթքի ժամին մեր հոգիներում ընդունենք Քրիստոսի սիրոհուրը, հարատև պաղատանքներով, արթուն լինելով նրա առջև, առօրյա հոգսերը թեթև համարելով հանուն մշտնջնավոր բարիքների վայելքի։ Պարտավոր ենք միմյանց համար աղոթել, օգնել ու փրկել միմյանց մարմնի և հոգու վտանգներից։ Քանի որ եթե մարդ ընկերներն զգուշանում են ոչ միայն սեփական անձի, այլև ընկերոջ համար և մեռնում են նաև ուրիշների համար, որչափ առավել ևս մենք ենք պարտավոր հոգևոր պատերազմում աղոթներով և բազում բարեխոսություններով միմյանց օգնական լինել, ինչպես սովորեցին գլխավոր առաքյալներ Պողոսից, Հովանեսից և տիարն եղբայր Հակոբոսից։ Քանզի ասում է, միմյանց համար աղոթեցեք, որպեսզի բժշկվեք, քանզի արդարի աղոթքը խիստ զորավոր է օգնելու համար, իսկ Պողոսն ասում է, զգույշ լինենք միմյանց համար սիրո և բարի գործերի հորդորներով, և դարձյալ, թե ամենայն աղոթքներով և աղաչանքներով ամեն ժամ աղոթեցեք հոգով, և նույնի մեջ տքնեցեք ամենայն շուշկալությամբ և աղաչանքներով բոլոր սրբերի համար, այսինքն նաև բոլոր քրիստոնյաների, և ավելացրեց, թե նաև ինձ համար։ Եվ եթե Պողոսը աշակերտների աղոթների կարիքն ուներ, որչափ առավել ևս մենք կարիք ունենք միմյանց համար աղոթելու, և մենք ուրիշների համար աղոթելով ուրիշների աղոթքները կշահենք մեզ համար։ Իսկ Հովանեսը ոչ միայն աղոթների պարտավորեցրեց մեզ, այլև մահվան։ Հիսուս, ասում է, իր կյանքը դրեց մեզ համար, մենք էլ պարտավոր ենք մեր եղբայրների համար դնել մեր կյանքը։ Եվ եթե պետք է մեզ մեռնել ամենքի համար, ինչպես ասում է առաքյալը, ապա առավել ևս պետք է աղոթել ամենքի համար։